Շահումյանի շրջանի բռնազավթումից ու իրենց ծննդավայրի Էրքեջի բռնազավթումից 22 տարի է անցել։ Դրանք օտար հողում հաստատված Շահումյանցու համար փորձության տարիներ էին։ Ապրում են հարազատ գյուղի հիշողություններով, իսկ թարմ պատկերների հարցում համացանցն է օգնում։ Էրքեջցին Էրքեջի մասին պատմել առանց ուզմունքի չի կարող։ Էրքեջից կասետով ենք արդեն տեսնում, դե վերտներ քանդել են լրի, վերը վարսաղա, իրանք արդեն մեջ մնում են, անասունները մրտաների մոտ կապած լող տեսնում ենք, իմ տոնը լիշնի սեպակավորին ձերքովս եմ սարքել, այդ քանդել չեն, շան տղեքում չեմ, ոնց են տարել, տոնը մնում ա որպես տուն, մնում ա մեր տունը, մնացածները սաղավերել են, տարբեր ձևի։ Քանդված ու ծվերներ դարձած իրենց աշխարը շատերը ստեղծեցին պատմական Վայկունիքի տարածքում։ Հիմնադրվեց նոր Էրքեջը, Էրքեջցիների նոր հանգրվանը, իսկ նրանք, ովքեր բռնի տեղահանության արդյունքում ապաստան են գտել Ռուսաստանում, ավանդաբար հավաքվում և միասնական ուժերով փորձում են ինչ-որ կերպ օգտակար լինել իրենց նոր գյուղին։ Այսօր տոնա Էրքեջում։ Էրքեջի բռնազավթումից 22 տարի անց Էրքեջցիները հուշակոթող են կառուցել, որը հավերժացնում է Արցախյան ազատամարտում զոհված համագյուղացի 7 նվիրյալների հիշատակը։ Մենք էլ էսել կառուցել ենք, որ իրանք վեշնի, հիշվեն, մնան մեր սրտերում, որ մեր Ղարաբաղի հողը ժողովրդը տենան, ավելի ամրապնդեն, ավելի իրանց լավը զգան։ Գյուղը ստեղծման առաջին իսկ օրվանից էր սպասում այսօրվան։ Որոշումը կայացվել է անցյալ տարի հերթական հավաքի ժամանակ։ Սա միասնական ուժերով կյանքի կոչված առաջին խոշոր ձեռքբերումն է։ Միտքը մեկն է՝ հայրենասիրություն ու մեր հերոսներին չմոռանալ։ Ինքը երեխեք պիտի իմանան, որ մարդիկ իրենց կյանքի գնով իրանց հողը պահել են, եթե պետք լինի, իրանք էլ պիտի պահեն այդ հողը։ Այս հուշարձանը կարևոր նշանակություն ունի մեր համար, հուշարձան, որը խորհրդանշում է մեր գյուղում զոհված ազատամարտիկների սխրանքը, մեր գյուղի 7 արծիվների սխրանքը, հուշարձան, որը անցյալը կապում է ներկայի հետ, որը մատաղ սերնդի դաստիարակության համար մեծ նշանակություն ունենա։ Պաշտպանության բանակի պատվո պահակախումբը առաջին ծաղկեպսակներն է տեղադրում։ Տղաների հիշատակին ծաղիկներ են խոնարում նաև համագյուղացիները։ Նրանց գործի շարունակողները այս փոքրիկներն են, ովքեր երգում ու արտասանում են։ Բոլոր երգերն ու խոսքերը գերված Շահումյանի մասին են։ Մեր տղեկը սաղնել կռվել են, ու որ հանկարծ չենք ուզում կռվի, բայց որ ունի էլի սաղնել կռվելու են։ Ես միշտ ասել եմ, ինձ 3 տղա ունեմ, մեկը Կամոյի հենց հանումն եմ տերել, ասնեմ, որ կռվիլ եմ, մի հոգի տանը տակրկ եմ թողում, մնացածը սաղերի քիմենք կռվելու։ Մենք սաղասել նվիրված ենք մեր հողին։ Հայրենասիրություն ասվածը ոչ միայն հուշարձաններ կառուցելու, այլ նաև անհրաժեշտության դեպքում զենք վերցնելու պատրաստակամությունն է։ Այս գաղափար ուղեկցում է բռնի տեղահանված այս մարդկանց արդեն ավելի քան 2 տասնամյակ, նորից հայրենիք կորցնելու իրավունք չունեն, սերունդները չեն ների։ Սամել Բալայան, Հովիկ Արաքելյան, օր։